դու իմ քաղաք մեծ հումորի նիստուկացի աղուհացի ծով ծիծաղի լեմփոլ սրդի ուտող խմող լավ տղեկի տնկոս տնկոս կենացների դուդուկ զուռնի ու ֆայտոնի դսող փճող անուշ խոսքի միակ կենտրոն ողջ աշխարհի հոգով սրդով տնավարի գուսեմ լավըm խնդասելի ով որ մեզ հետ չի հավնի պորտը տեղը տնենք էլի խուլտեղ ապրող մարդիկ հմի նախանձենքը հաստատ մեզի ծուհետունց բախտը ինչ ճղբերավ տղա դարան մեգից քաղկի աշուխ ճիվան հելնայ չիդեմով ուրդից եկե մեզի հետ գուսե ոդքացե ծոպը չսես խելքին աշե գուսան շերամի երկը դսա իմ սիրուններ միք նեղենա չիդեմով ուրդից եկե գուսե սիրտ ու հոգի կերե իգիտ յարդ խրովել է համիտ մատաղ էլի երկե պարավ յարդ փոշմնել է որ շատ է թանկ վայթե չիդե վարբետ ավոն նորից է եկե քաղքին շատ է կարոցե արբաճայում կուտե խմե կարոց սիրտը կհովցնե ծոնիկ էլ շիրազն է ափսոս քիչըմ տխուր է գուսե երտանին տեսնի կարոտն առնի ու նոր մեռնի դու իմ քաղաք մեծ հումորի ծով ծիծաղի լեմպոլ սրդի գուրբան եղնիմ հողի ջրիտ կանչող կերող սուրբ քարերի գուսեմ հմի լուսաբացին հիշեմ մեկ-մեկ մեր պաբերին ու քոչագին ծղոսկե գոտին ուռում հագոն հերվիս թող կա էրտա մարդիմ կրուժավա վաճառական ճերմակ համոն լավ շորըմ տա էրտամ կինո կամել ուստա կևոն կանչե դանակ մգրատ տանիմ սրե գուսեմ էրտամ կայնիմ մոստին Վերից նայեմ ծորի մայլին, մետնիմ յոթ վեր եգեղեցի քավոր բռնեմ տնավարի, գուսեմ երտամ մեր փոշիսա, նարդով կրեմ սաղին հատ-հատ, գուսեմ ալվեմ թապեմ փոշին ու խրվելամ յարիս դոշի, երկու ֆայտոն սանիտ ենեմ, յարիս մայլեն շախա ենեմ, իմ Գյումրի ջան, ցավը տանեմ, էլ ինչ գուսես, ասա ենեմ, հոնես նեգա վարպաճայից, բան չեր մնացի իրանից, ծոտպես էլ խեմել կեղնի, սաղ քաղակնես հանե, ոդի, էղա չեղա ստոլբեկը, կլուխը կաղ, տավիր վարի, ոլոսի հանգաճը կանչի, առան ծիծաղ կյանք չի եղնի, ֆայտոնի ծենից վեր թռա, մեկ էլ հասա պապախանա, դողպաս մեկոն հեմի կուկա, տեսնիմ թակըմ լավ թող կուտա, են վաղոն երեք խելրած սեղնի վերի ձելավ գնաց, հեչ հանակի չի դիմանա, հետո էլ մեզ-մեզ կխոսա, ծոմեր դուրը ինչ-որ փոս է, ինչքան խելարոր կա հոս է, այդոն ստարդից ես ուր էրտամ, կերասխամած գուկան, կերտան, չան իմ Գյումրի, խնդա էլի, էլ մի ճարտու կետոր արի, պոլոսի հանգաճը կանչի, առան ծիծաղ կյանք չի եղնի, երանի ոնոն սաղ եղներ, Սիբիր շոկից մեռած չեղներ, մե բաշակըմ լավ կխմեր, ժաշկի բերանը կճաղեր, հալը հիշե, լավըմ հիշե, թե ուստա կարոն ինչ կսեր, տան մեջնոր ծիծաղ չեղներ, տունը հիմքից սաղ կվարեր, այդոր համար կսեմ էլի, ինչքան կռնաս խնդա էլի, չան լենագան, չան իմ Գյումրի, ցիտրոյի անգաճը կանչի, առան ծիծաղ կյանք չի եղնի, տարած մուգուշ երկան կևոր, չոպուր սուրեն ճեղեր խաչիկ, մեր նգարիչ աղբեր կուշիկ, խինգյալուն արդեն հոտ է կբե, ինչ է կտպես թտված նստե, հարս խանում ճան գործի տաշե, իսուրտեղը սիրտմի մաշե, կարտոլ մարտոլ, ինչ կա չկա, դիր մեգելից լավըմ խաշե, քյոշեքն էլ տես թե ինչ կա, բեր սաղ լեցրու սեղնի վրա, տղեք հեշմար չի հասկնա, որ առանց հանակ կյանք չկա, ես ուտել խեմել նոր կա, ով կթողնե ստիս կերտա, ճեղիր խաչիկ տաքսի դեպեր, մեզի հասրու ջունգլիներ, մեկ-մեկ բաշակ բանկը խմենք, հոգով սրտով երկըմ կսենք, են մեր մեգոն հելնա է, մարսի վրա քյալակ ուտե, ընդեղից էլ ձերկով կենե, դե արումի պարզենա մեզ-մեզ խոսա գալուխ գովա, խելար ցարկես խելոք մնա, ապասի մապասի չկա, թե կուզես լավություն էրա, քու կողմից ըդ մեկիս գովա, ես Գյումրվա հումորն որ կա, ես ուտել խեմել որ կա, թե ինֆարկտը, թե ինսուլտը, ես գիտեմ դե դույդույն է, հեմի կուզեմ նստին քացի, բաժակ զարգենք լավ կենացի, մեր ալիգի երկով հուսվինք, քիշմել հոգով սրտով դզվինք,
Պոլոսի խանութը բաց է, բաժակներն են լծած է, թանկ կենացը դիմ Գյումրի, մեկդ հազար թող եղնի, օրդ բարով, լավով անցնի, գիշերներդ էլ քեֆով անցնի, միայն բարի լույսով բացվի, սևծով նիշկան խորունգ եղնի, արպաճայի համը չունի, Վոլգակետը ուրել հոսի, արպաճային էլ չի հասնի, վադորերը կանցնի կերտա, առած հանակ չենք դիմանա, առանց կավոր, սաներ ընկեր, դու լավ գիտես էլ մի ասա։ Դե Գյումրի ջան, երկե պարե, ծով ծիծաղով օրդ փագե, մաքուր զուլալ քրդինք թապե, խինտով գինով կեր ու խմե, օջախի ծուխը վարպա է, կերածդ հացը հալալ է, ով գուզե իրան լավը զգա, թող որ ինձ հեմի Գյումրի կա, էս աշխարհում մի քաղաք կա, մեր Գյումրին է, ուրիշ չկա։